Հովհաննես Սերգեյի, Բարսեղյան Նորայր Վարուժանի, Գլուխս ոնց մտցնեմ։ Բելգրադյան Վլադ Արշավիրի, Սարգսյան Սոս Արտաշեսի, Գաբրելյան Արմեն Վարդանի, Դավթյան Լևս Ռուբենի, Եղիազարյան Հարություն Արտավազդի, Ուր էլ ընկնես, մտնում ես այդ տնօրենի մոտ, ասում ես, որ ես Զավենի քրոջ տղեն եմ։ Այ կնիկ ինչ տնօրեն, Արման Նորայրի, հրամանատար։ Ասի, ես տենց բաներից չեմ հասկանում։ Մի խոսքով, այդ գլխավոր էլ ամենագլխավորը։ Ուրեմն, ինչ պրոբլեմ կունենաս, ինչ խնդիր կունենաս, կասես, որ ես Զավենի քրոջ տղեն եմ։ Հա, քեռուկ սաղն էլ գիտի։ Հա, բա, դու, մի, ես Արա ջան, էտա։ Հակոբյան Սահակ Շահենի, Միրզոյան Բագրատ Ռուբենի, Ավագյան Լևոն Խաչիկի, Առաքելյան Տիգրան Ալբերտի, Առաքելյան Տիգրան, Պավլենկո Անդրեյ Գեղամի, Սպանոսյան Վազգեն Հայկազի, Բալայան Դավիթ Գագիկի։ Շնչում ես, 5 վայրկյան պահում ես, թողում ես։ Այ տղա, իջացրու։ Ասիր, որ տեղացի ես։ Մարտունեցի։ Տղա ջան, դու է իջացրու։ Իջացրու։ Լավ չեմ տեսնում։ Մազեր որ կտրեն, լավ կտեսնես։ Հաջորդը։ 75։ Բայց ձեռքը շերտը ոնց որ սխալ է։ Երեկ կշռվեցի 74 է։ Տղա ջան, էս խանութ չի, որ քաշի մեջ խաբել։ Մյուսը։ Տղա ջան, իջացրու։ Ես Զավենի քրոջ տղեն եմ։ Նիկոլյան Սասուն Արտաշի, Փանոսյան Վազգեն Հայկազի, Դու մեծ ես։ Բալայան Դավիթ Գարեգինի, Ինչքան։ 20։ Նիկոլյան Էրիկ Արմենի, Ինստիտուտը կիսատ թողեցի։ Ղազարյան Նվեր Վարդանի, Ա, որ գաս շարունակես։ Անպայման։ Առաքելյան Տիգրան Ալբերտի, Հակոբյան Սահակ Շահենի, Աջակցություն։ Տիկո, Միրզոյան էս կարվա Ղարաբաղի ավտոբուսն է։ Ուր ուզում ալնի, լավ մնա։ Ավագյան Լևոն Խաչիկի, Հա որ սաղ բան կանում։ Էլ մի սկսի։ Ամեն ինչ Աստծո ձեռքին ա։ Ջան, լսեք, բաժակները մեր հոպարը խոսք ունի ասելու, հոպար ջան, լսում ենք, ցավդ տանեմ։ Տիկո ջան, Տիկո, արի տես, հոպարը ինչ ասում, բան է, Ջան, արի, արի ցավդ տանեմ, արի։ Տիգրան ջան, այսօր ինչքան էլ խմենք, քո մասին ենք խմում, քո համար ենք խմում, բալես։ Անփորձանք գնաս, անփորձանք գաս։ Ալբերտը վկա է, այն ժամանակ որ խոսք գնաց քո ծառայելու մասին, երկու ոտդ մտցրեցիր մի կոշիկը, թե կծառայեմ, հետո կգամ։ Լավ, տենց ես որոշել քո ցավն էլ տանեմ, բայց մի անգամ էլ եմ քեզ ասում, լավ հիշի, էս քո մնալու տեղը չի։ Գնաս, կծառայես, կգաս իմ մոտ։ Ուսումդ կշարունակես, քո մասնագիտությամբ ցավդ տանեմ։ 10,000 դոլարը մինիմում գրպանդ է, կանադական դոլար։ Ահա։ Դե զատո ապագադ էլ այնտեղ քեզ է սպասում, հա։ Կարող է մեր տղան այդ աղջկան չի ուզում, ինչ ես նման բաներ ասում, հա, Տիկ։ Դե ոնց չի ուզում, է ամբողջ օրը ինտերնետով իրար հետ են խոսում։ Բարով գնա, բարով արի, մնացածը ողջ լինես, ցավդ տանեմ։ Ողջ լինենք։ Անցանորեն երկարեցին։ Տիկ, Տիկ, մի հատ կգաս։ Ինչ ա եղել։ Զանգել էր։ Ասա ես հեսա կզանգեմ։ Խոսա կյանք։ Ինչ խոսամ։ Էդ ինչ ա կողքդ։ Արջուկ ա։ Իմ արջուկն ա։ Գիտես չէ, ծոցս ա քնում։ Եկ ատտեղ կկրակեմ դրան։ Տիկ, կարոտելու ես ինձ։ Հա, բա ինչ եմ անելու։ Լսի, ձեր կուրսի աղջիկներն էլ են եկել։ Տունը լիքը մարդ կա, արի բան անենք, ցրվեն, ես գամ զանգեմ, հա։ Գնա մենակ ասա, որ ինձ սիրում ես։ Կյանքս։ Տիկ է թողարա, այդպես պապուկիշ կինո։ Գիտես չէ, որ դու դուրս եկար։ Նենց սրտից վկայում էր, որ հեսա ինձ էլ էին կանչելու։ Մի հատ հորքուրի տղա ունեմ, տոշտի ինքն ես։ Մի բան քիչ վրդ կմրսես։ Չէ, լավ ա։ Էդ ծխի հոտ եմ առնում ա։ Հոպար, հիմա չես ասում ուր ենք էդ։ Չասեցինք Բաթումի։ Ձեններդ։ Պլավկի չվերցրի։ Որ հասնենք տեղ, պլավկի է կստանաս, հակագազ է կստանաս, ու մի հատ հայավարի թաթանոց կստանաս։ Մի որ գնում կարգով փող եմ։ Ապեր մի արա, հիմիկվանից աչքի մի։ Հա, շատ եմ պատմել, պարզ ա, որ բանակ ա, իրա պրոբլեմներն ունի, իրա պահերն ունի, բայց դե ինձ ինչ։ Գիտես, ես հենց մտաչած, ասում եմ, որ Զավենի քրոջ տղեն եմ։ Չոգի՞։ Երախա սկսանք, թող մի երկու վայրկյան աշտապում։ Տղեկ, ով կա այդտեղ սոված, եկեք հաց ուտենք։ Սոված չես, տիքել է թանկ։ Գնա, ապեր, գնա, գնա։ Իմ մոտ հավ ա, ապեր։ Իմն էլ ա հավ։ Խաշած ա։ Իմ մոտ էլ ա խաշած հավ։ Տղեկ, իմ մոտ միրգ ա, սոկ, ու պարզ ա խաշած հավ։ Արի, եկեք, եկեք, լավ, հերիք ա, հերիք, հերիք։ Եկեք, լավ, եկեք։ Հիշում եք ամենակարևորը։ Այդ երեխեքը գալիս են իրենց տներից ու բանակի մասին պատկերացում կազմելու են հենց առաջին վայրկյաններից։ Ի՞նչ է դա նշանակում։ Վաշտերի հրամանատարներ, ուշադիր են լինում գիշերը զորքը չակտիվանա։ Հակերտապան։ Ես եմ։ Հայ ենք, գիտենք։ Խմած ընկերներ, սրտացավ քավոր սանիկներ, 20 մետր շառավողով ԿՊՊ-ի տարածքում չերևան։ Պարոն մայոր, իմ ուղեկցության ժամանակ ոչ մի պատահար տեղի չի ունեցել։ Անձնակազմը անվնաս հասել է զորամաս, թվով 14 հոգի։ Ուղեկցող ենթասպա Գալոյան։ Բարև ձեզ, պարոն մայոր։ Քնացիր, Ղազար։ Հա, պարոն մայոր, դե դրա համար էլ ես 8 տարի է ենթասպայից առաջ չեմ գնում։ Զորակոչիկների ցուցակն ուր է։ Ա, լսում եմ, հենց հիմա կբերեմ։ Խաշած ավերն եկան։ Հա, ուր է։ Հայրա։ Բարի երեկո։ Բարև։ Ո՞նց եք։ Ո՞նց եկաք, տղեկ ջան։ Լավ էր, բայց շատ երկար եկանք։ Ոչինչ, այդ գնալուց կարճ կթվա։ Ներկայանամ Զորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ մայոր Արսենյան։ Տղեկ ջան, բանակի մասին շատ բան եք լսել, բայց ասեմ ձեզ, որ հիմնականում նրանք լինում են սխալ ու չափազանցված։ Շատ կարճ ժամանակում ինքներդ էլ կհասկանաք, որ իրոք ծառայությունը տղամարդու համար է ու ստեղից քաղած օգուտը ամբողջ կյանքում ձեզ պետք կգա։ Բոլորն էլ ձեր նման մարդիկ են, սովորական, բոբոներ չկան։ Ու ամենակարևոր խորհուրդը ձեզ այսօրվանից հիշեք։ Սպայական անձնակազմին վերաբերվեք որպես ավագ ընկերներ։ Պարոն սերժանտ, Ես եմ։ կարող եք նորակոչիկներին ուղեկցել։ Ազատյան, ժամը անց 15-ը։ Դա կարեք ետևիցս։ Անց կես շարժ չլինի։ Երկու կայնը կարեք։ Եղվարդցի կա մեջն է։ Չկա Եղվարդցի տակ։ Եղվարդ, Եղվարդցի ապեր չկա մեջն է։ Եղվարդցի մարդ կա ապեր։ Եղվարդցի Ես Զավենի տղեն եմ։ Ես տեմ քնում։ Տեք, վերևները կանք։ Ես տեղ եմ քնում։ Տեք, քիչ կամա, չուխուրը շատ է, տղեկ։ Ապեր կլնի է շորերով քնեմ։ Ինչու՞ է։ Ես իմ դե կարող է գիշերը երազից տուն գնամ։ Ա, փանվեք, հանգիստ պարգեք։ Ուզում ես կոշիկներդ էլ մի խան, կարող է ձեր կողմերն անձրև ա գալիս։ Բարագոն, Ռոմ ջան։ Ինչ ասավ Արսենյանը։ Դե սովորական, ողջունես տղեկին խոսած, սա որ անցկես էլ մարդ չի անի ոտի վրա։ Ասախի չի պարգում։ Ադե մի պարգել ախպեր։ Խիչ ես թինգը տալի ընկեր։ Սպասում եմ, կպարգեմ։ Ինչին ես սպասում։ Որ սաղ տեղավորվեն, ես էլ պարգեմ։ Բա դու սաղի մեջ չես մտնում։ Ես տես բան ասի։ Անունդ ինչ է։ Տիկո։ Թել ախպեր։ Մի րոպե։ Որտե՞նց ես, Տիկո։ Երևանից։ Դե պարկի, Տիգրան։ Թել ախպեր։ Քետ պարկի, ֆերեկս խոսակցություն չկա։ Թել ախպեր, զա այստեղ տեղավորվի։ Ծո, արի ասեմ։ Էս երևանցի ջահելին մի երկու բան հուշեք, գլուխը խառն է։ Քնեք, բա ինչ կանեք։ Չէ, սրանք շեփորի ձենիցը զարթնողը չեն։ Պադյոմ, ավանդական, գնացինք, գնացինք տղեկ, պադյոմ ա, շուտ, 2 րոպեից շարված լինեք միջանցքում, շուտ, ապեր, գնացինք, շուտ արա, շուտ արա, ապեր, իջար, իջար, ով ասեք գնաց, գնացինք, ապեր, շուտ, միջանցք, միջանցք, գնացինք, ապեր, ապեր, գնացինք, գնացինք, շուտ միջանցքում շարվեցինք, արագ, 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 մարդ չմնա ներսը, արագացինք, եկեք, ով ա մնացել, շարվելու, շարվելու տղեկ, արագ, արագ, արագ,